Շարունակենք, աղջիկներ ջան։ Ձեզ եմ ներկայացնում իմ սիրված տուշերից մեկը, սեկրետ շարքի։ Կատալոգից կատարելով գնումներ ընդամենը սկսած 4490 դրամի, մենք այս գեղեցիկ սևաներկը կստանանք 2190 դրամով ընդամենը։ Աղջիկներ ջան, տուշի արժեքն է 3590 դրամ, բայց մենք կատարելով 4490 դրամի գնումներ, մենք տուշը ձեռք կբերենք 2190 դրամով։ Տուշը մեթարթիչներին հաղորդում է ծավալ, երկարություն, ֆիքսում, առանձնացնում եւ խնամում թարթիչները։ Աղջիկներ ջան, եթե չեք պատվիրել, ուզում եմ անպայման նշել, որ նաև այն շատ հարմար է նվերի համար, շատ գեղեցիկ նվեր կլինի, ու գալիս է ինքը իր այսպես գեղեցիկ վիլյուրից շորիկով, հա, այսպես ասեմ, տուշը վիլյուրից շորիկով, վարդագույն, չգիտեմ, որը եւս շատ գրավիչ է։ Մեր տուշի կոդն է 5599-6 միլի։ Ահա մեր վար երանգները շրթունքների համար։ Ցանկացած շրթունքի երանգ, աղջիկներ ջան, ընդամենը 1490 դրամով։ Բոնուս, աղջիկներ ջան, ունենք նաև բոնուս մեր ծավալ հաղորդող շրթներկների համար, մեր գնումների դիմաց 2690 դրամի գնումների դեպքում մենք այս ցանկացած երանգով շրթներկը ձեր կբերենք 1190 դրամով ընդամենը։ Չենք մոռանում, որ այս 1190 դրամը եւս կզեղչվի 20-26%, եթե մենք կատարենք 9550 դրամի եւ ավել պատվերներ։ Շրթներկը 4 գրամ է։ Նաև չենք մոռանում, որ մեր բոնուսով նշված ապրանքները բոլորը մենք ընտրում ենք մեր պատվերի երկրորդ քայլում ակցիաներ բաժնից, ваш բոնուս զապակուպկի բաժնից։ Ահա հավաքածու թարչաններ եւ շրթներ, ընդամենը 2890 դրամ։ Հիսուն 5-56 կոդով սև գույնի։ Ծավալ է հաղորդում մեր թարթիչներին։ Կարող եք ընտրել ցանկացած երանգ, աղջիկներ ջան, շրթունքների եւ ավելացնել սևաներկը եւ ակցիաներ բաժնում կտեսնեք հավաքածուի գինը զեղչված 2890 դրամ։ Բոնուս մեր գնումների դիմաց, աղջիկներ, շրթունքների բալզամն ընդամենը 690 դրամով, կատարելով գնումներ 2690 դրամով, մենք շրթունքների բալզամը ձեր կբերենք ընդամենը 690 դրամով, աղջիկներ։ Ցանկացած երկու մատիտ ընդամենը 1590 դրամ, յուրաքանչյուրը։ Տեսեք, աղջիկներ ջան, ինչ լավ ակցիաներ է մեզ համար պատրաստել 9-րդ համարի կատալոգում մեր ֆիրման։ Վաո, եւս մեկ բումային ակցիա 890 դրամ, աղջիկներ, մեր գեղեցիկ սևաներկը 5461 կոդով։ Չգիտեմ ինչու այս տուշը անվանում են կատվի հայացք։ Հատուկ վրձինը ձգում է թարթիչները, թարթիչները պինդ քունքը, հաղորդելով աչքերին գրավիչ նշանաձև տեսք, սիլիկոնե գլխիկ, 5461 կոդ, 10 միլի, 890 դրամ, իսկապես որ ում գին է եկել։ Եվ ահա հաջորդ մեր սևաներկերը 1490 դրամով, կատարելով կատալոգից 2690 դրամի գնումներ, մենք այս էջում գտնվող ցանկացած տուշ ձեր կբերենք ընդամենը 1490 դրամ։
Աղջիկներ ջան, ուզում եմ նաև ուշադրություն դարձնեք մեր տոնային քսուկների վրցինը 11096 կոդով, վրցինը 14.5 սանտիմետր, մազախավը 1.72-80 սանտիմետր, աղջիկներ ջան, շատ, իսկապես շատ որակով վրցին է, շատ պրոֆեսիոնալ, ես ինքս ունեմ այս վրցինից և շատ հավանում եմ, ապահովում է առավելագույն ծածկույթ և երանգային միջոցի արագ կիրառում։ 790 դրամ հատուկ էֆեկտների ժամանակը վառ մատնահատարման համար, 790 դրամ եղունգների լակ, 5 միլի։ Հատուկ գին, աղջիկներ, սա նույնպես շատ լավ գին է առաջարկել մեզ կատալոգում մեր ֆիրման։ Հավաքածուն ընդամենը 1790 դրամով ցնցուղի գել և հոտազերծից, աղջիկներ ջան, ցնցուղի գելը 83-30 կոդով պարֆումերացված և 3500 կոդով մեր դեզադորանտները։ Բոնուս մեր գնումների դիմաց, ցանկացած 2690 դրամի գնումների դեպքում մենք ունենանք 15 միլի բույն ընդամենը 1390 դրամով, բույրի կոդն է 3171, չենք մորանում, որ սա նույնպես ընտրում ենք ակցիաններ դաշտից, վաշ բոնուս ապակուպկի բաժնից, յուրաքանչյուր 2690 դրամի դիմաց կարող ենք ընտրել միայն 1 բույր։ Եվ այսպես, աղջիկներ, ցանկացած 55 միլի կարոյի բույր գնելու դեպքում մենք 15 միլի բույրը կստանանք ընդամենը նվեր 10 դրամով։ Յուրահատուկ աշխարհայաց կանանց համար։ Տոնի ակնկալիքով վաճարքի հիթ են հանդիսանում նաև մեր ֆերուկի է բույրերը, ցանկացած 2 բույր ընդամենը 4890 դրամ յուրաքանչյուրը, 3011, 3129 կոդերով։ Այս անգամ եվս ունենք Արոմանիա հավաքածու բույրերը ընդամենը 1790 դրամ, եթե ընտրենք 2 հատ բույր Արոմանիա շարքից, յուրաքանչյուրը 1790 դրամ։ Այն կարող եք համադրել կամ կիրառել առանձին-առանձին։ Կարող եք նույն կետին ցողել մի քանի օծանելիք և ստանալ նոր բույր։ Բոնուս մեր գնումների դիմաց։ Աղջիկներ ջան, մեր սիրված օծանելիքների 30 միլիները մենք ձեր կբերենք ընդամենը 2290 դրամով, եթե կատարենք կատալոգից 2690 դրամի գնումներ։ Այն նաև հարմար է վերցնել պայուսակի մեջ, շատ հարմար չափ է, դիզայնը շատ կեղեցիկ, 30 միլ։ Հավաքածուն նախատեսված տղամարդկանց համար, 8 էլեմենտ, բազամ սափրվելուց հետո և սափրվելու գել ընդամենը 1590 դրամ։ Աղջիկներ ջան, չենք մորանում, հավաքածունների կոդերը առանձին-առանձին մենք գրում ենք և բազամի կոդն ենք առանձին ավելացնում, և սափրվելու գելի կոդն ենք առանձին ավելացնում, ընտրում ենք և գնալով առաջ ակցիաներ դաշտում նոր հավաքածուի ընդհանուր գինը տեսնում ենք զեղչված ապրանքների համար 1590 դրամ։ Եվս մեկ հավաքածուն նախատեսված տղամարդկանց համար, հոտազերծիչ պլյուս ցնցուղի կել 1990 դրամ։ Կրուզեր շարքից։ Աղջիկներ ջան, ուզում եմ ներկայացնել իմ սիրված տղամարդկանց համար նախատեսված, որ ես շատ սիրում եմ այս բույրը, Վոլկենո 90 միլ բույրը, 6290 դրամ։ Աղջիկներ ջան, բույրը գալիս է մեր կատալոգներում միջև 9000-10000 դրամ։
թունդ բույր է, աղջիկներ ջան։ Եվս մեկ ակցիա մեր կատալոգում նախատեսված տղամարդկանց համար. Ցնցուղի գելեր, պարֆումերային և դեզադորանտներ պարֆումերային. 1190 դրամ մեր դեզադորանտներն են, ցանկացածը, և 890 դրամ մեր պարֆումերային գելերն են։ Տղամարդկանց համար մեն սերիայից, ցանկացած երկու ապրանք, քի համար կգործի դեղին պիտակներով գները։ Շատ լավ սերիա է, աղջիկներ ջան, ես շատ եմ սիրում այս սերիան, իրա բույրը, չգիտեմ, ինձ շատ դուր է գալիս, միշտ բարձրունքներում։